el que suceso de gobierno se ha ido amenazado de las pasmas que soy el dormía. Papá, mi chico, sabá, tacho, no te quito, sabá, tacho. Ay, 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 papá, no. Es hará petición, hay astani. Es hará petición, hay os, աշխարհականս եւ ամենայն ողջույնս փոխան ընդհանրացուց եւ պատվանախաչի քրկիա եւ ազատիա երեւելու եւ ամենուրի ճշտը արժանավորիա կողմնան հարավորելիս քեզ անցով ռեկորդ որը փոխվում է այժմ եւ ուրիշ եւ ալիքյանոս ավիդերինս ամեն օրյալ դեներիս Ay, devore que soñé que se amó, y que se alma y dos juntos, y el instinto, porque se quisiera de ti. Մեծամասշտաբ հարցակումներ է սկսել հայոց Արցախի հանրապետության վրա։ Երանի խաղաղարած զի նոքա կոչես ծինդ որդիք աստուծո։ Երանի խաղաղարարներին, որովհետև նրանք են աստուծո որդիներ կոչվելու, այսպես է պատգամում մեզ մեր Տեր Հիսուս Քրիստոս, եւ արդ այդ երանությունը հայոց ազգը տարեր շարունակ պաշտպանելով իր տունն ու հայրենիքը, խաղաղ կյանքի ժողովրդի ապացուցել է աստուծո որդին։ Մենք այսօր աղոթում ենք մեր զավակների համար, որ այս պահին կյանքի եւ մահու կռվի մեջ է։ Մենք աղոթում ենք առ Աստված, որպեսզի ուշ տա նրանց բազուկներին եւ պահպանի նրանց ուրցքն ու թիկունքը թշնամու զենքից։ Մենք աղոթում ենք այսօր, որ Աստված մեր զորավարներին եւ մեր զինվորիալներին այնպիսի զորություն տա, որ այլևս ոչ մի թշնամի չհամարձակի հարձակվել մեր հայրենի տան վրա։ Եվ մենք վստահ ենք, որ Աստված մեզ հետ է։ Մենք վստահ ենք, որ մեր զինվորներն ու զորավարները դուրս կնետեն, ինչպես այլևս գիտենք,
վերջին տասնամյակների ընթացքում մեր սահմաններից դուրս որևէ հարձակվում։ Սիրելիներս, աղոթքի կանգնեք և աղոթեք մեր ժողովրդի զինվորների զորության համար, խաղաղության համար, որպեսի շատ կարդ ժամանակում մենք մեր գուաբանական աղոթքն առաստված բարձրացնենք մի նոր հայրենական ազգային հաղթանակի համար։ Տերը մեզ ապավեն, Տերը մեզ ապահովող, և մենք բոլորս աղոթող առնա մեր հայրենիքի համար։ Օրհնյալ Գեղերուկի շնորհակալություն գույն, երթայքի խաղաղություն, և Տեր Հիսուս գեղեցիկ ձեզ ու դամենության ամենը։